Եթե չեմ կարող հետդ սրտաբաց զրուցել, լացել, քեզ իմ անցած տխուր ու մռայլ օրերից պատմել, կիսել քեզ հետ ուրախությունն իմ, հետդ ծիծաղել, այլապես ինչու եմ ապրում, անգամ ստվերիդ ինչու կարոտում, եթե չեմ կարող քեզ հետ հիանալ գարնան բողբոջով, աշնան դեղինով, ձմռան ճերմակով, արևով ամռան, լսել ձայնդ հեռավոր, զգալ բույրդ ինձ ծանոթ, այլապես ինչու եմ ապրում, ու քեզ հիշելիս ինչու արտասվում, եթե չեմ կարող մեկ անգամ թեկուզ քեզ փարվել, գրկել, խելք ու միտքս կորցրած խանդոտ սիրով քեզ սիրել, ու չհավատալ, որ կարող եմ ես երբեք էլ քեզ չտեսնել, այլապես ինչու եմ ապրում, քո վերադարձին ինչու եմ սպասում։